Վերջին հարցը Armenia Today-ի խմբագրակցություն Armenia Today-ի լրատվական կայք Արաքսյաս Սնղչյան։ Հայտնի երկողմ հայտարարությունից հետո համ հայտարարության տեքստում համաձայն այսպեսի ձևակերպում կա, որ Երևանն ու Բաքուն շարունակելու են իրենց քննարկումները վստահության կառուցման ավելի շատ միջոցառումների իրականացման վերաբերյալ։ Ես կօգտեい մասնավորեցնեք թե վստահության ամրապնդման ի՞նչ միջոցների մասին է խոսքը, ի՞նչ միջոցներ են հնարավոր եւ ենթադրելի։ Հա դե նախ ցու թեմային անդրադառնալով գիտենք, որ Գերիների այս խմբի վերադարձից հետո Բաքվում շարունակելո են մնալ հայր ազգագերիներ եւ Հայաստանը շարունակելո է աշխատանքները, որտիսի այս մարտիկ եւս երադառնան Հայաստան։ Այնավ խոսեցին օրինակ զամանա ազատման հանձնաժողովների հանդիպումների մասին։ Այդ հանդիպ այդ հանդիպումների հանձնաժողովների աշխատանքների հաճախականության եւ տեմպի ավելացումը եւս միջոցառումը փող վստահության ապահովման համար։ Եվ կան օրակարային մի շարք հարցեր, որոնք ամիսներ կամ տարիներ շարունակ քննարկվում են եւ Հայաստանը պատրաստ է եւ այդ հայտարարության մեջ նաեւ իր համաձայնությունն ու հավատարմություն փե հանդես եկել, որ պատրաստ է շարունակել քննարկումները այլ միջոցառումների շուրջ։ Եթե նկատի ունեք ինչ կոնկրետ հաջորդ քայլեր են լինելու, այս բանին դժվար կդժվարանամ պատասխանել, որովհետեւ այս բանակցությունները կոնկրետ հարցի շուրջ չային եւ կոնկրետ հարցի շուրջ համաձայնություն եկել, եթե լինի առիթ որևէ այլ հումանիտար հարցի կամ ա, այլ խնդրի շուրջ էլի բանակցությունների միջոցով հանգելուց մեն հայաստանը պատրաստ է դրան։ Շնորհակալություն։